Քոչարյանը քաոսի է վերածելու երկիրը, այս սպանությունները պատահական չեն, Ժիրայր Սեֆիլյան։ Factor TV-ի հարցազրույցը ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանի հետ։ Քաղաքական ընտրապայքարի են գնում շատ ուժեր, բայց նաև անվտանգային հարցն է կարևոր և մեր զրույցը հենց այդ թեմայից սկսենք։ Ադրբեջանի հետ սահմանային կոնֆլիկտը, որ վերջերս բռնկվեց, ինչ լուծում ունի, պարոն Սեֆիլյան, դուք ինչպես եք վերաբերվում միջազգային կամ ռուս դիտորդներ տեղակայելու վերաբերյալ Փաշինյանի առաջարկին։ Մասնավորապես ինչ նկատի ունեք ասելով «վերջերս բռնկվեց»։ Նկատի ունեմ Սյունիքում Վարդենիսում սահմանախախտումները, Գեղարքունիքի մարզում գերեվարումները, նաև այն, որ սպանություն եղավ։ Նոյեմբերի 9-ից հետո մենք բոլորովին այլ փուլում ենք գտնվում, հետպատերազմյան փուլում։ Դժբախտաբար մենք հայտնվել ենք այնպիսի իրավիճակում, որ առանց իսկական դաշնակիցներ ձեռք բերելու մենք չենք կարողանալու մեր ֆիզիկական անվտանգությունն ապահովել, չենք կարողանալու մեր հայրենի հողը պաշտպանել։ Դժբախտաբար այսօր մենք այդ իրավիճակի մեջ ենք և պատահական չէ, որ նոյեմբերի 12-ից այդ հարցը բարձրացրել ենք ասելով, որ օր առաջ այս ներքաղաքական գզվրտոցին վերջ պետք է տրվեր, զուտ անցումային և հակաճգնաժամային տրամաբանության ծրագիր պետք է դրվեր սեղանին և համապատասխան մարդիկ պետք է ստանձնեն այդ պարտականությունը, որ երկիրն այս վիճակից դուրս բերվեր, բայց արդեն 6 ամիս է, մեզ լսող չկա և մենք արդեն ստիպված ենք դիմել ժողովրդին։ Եվ կարծում եմ, որ այդպես էլ գնալու ենք առաջ, ի վերջո մեզ պիտի հաջողվի ժողովրդի ուժով պարտադրել այն անցումային ծրագիրը, որտեղ անվտանգության իմաստով առաջնահերթ քայլերից մեկը պետք է լինի իսկական դաշնակցի ձեռքբերումը, որի շնորհիվ պետք է լինի առաջնահերթորեն Թուրքիային զսպումը, այս տարածաշրջանից վռնդումը, դրանից հետո Ռուսաստանին զսպելը։ Մինչ այդ մենք ժամանակ կունենանք մեր բանակը ստեղծելու և մեր պատկերացրած պաշտոնական մոդելը կյանքի կոչելու, մինչև ունակ կլինենք ինքնուրույն պաշտպանելու մեր երկիրը։ Պարոն Սեֆիլյան, որ ուժն է ԱԺԲ-ի հիմնական մրցակիցն այս ընտրություններում, կարծում եմ գործող իշխանությունները, իրենց իշխանական ռեսուրսի շնորհիվ ոչ թե հեղինակության, Քոչարյանը մրցակից չէ ձեր ուժին, ոչ։ Նրանք էլ մեծ ռեսուրսներ ունեն, փող ունեն, միայն փողով այս հետ պատերազմյան ժամանակներն այլ ժամանակներ են, վստահ եղեք, նրանք փողը, որ ծախսում են այլ նպատակներով են ծախսում, ձայներ հավաքելու նպատակով չեն ծախսում, իսկ ինչ նպատակով։ Նրանք փորձում են ընտրությունների բեմականացումն ապահովել, որովհետև պատրաստվում են ընտրություններից հետո երկիրը քաոսի վերածել, քաոսը խորացնել։ Այս պահին հաճախ ենք բարձրաձայներ, հիմա էլ են բարձրաձայնում ասում, որ այս փուլում ընտրություններ չպետք է լինեին։ Մենք պարտադրված ենք մասնակցում, պարտադրում եք, մենք էլ կմասնակցենք։ Շռնդալից մուտք կգործենք և այնտեղից կփորձենք տիրություն անել իրավիճակին, բայց ասեմ, քաոսային վիճակ է ստեղծվում, որը խորանալու է։ Խնդրեմ, այս 3 օրվա մեջ մենք լսել ենք 2 սպանության մասին քաոսի կենտրոնում, պատահական չէ այս ամեն ինչը, շարունակվելու է այս ամենը և Քոչարյանների 5-րդ Շարեսյան ընտրությունների բեմականացման նպատակը ոչ թե ձայներ հավաքելն է, այլ ընդհանրապես թատրոնին մասնակից դառնալը։ Նրանց նպատակն այլ է՝ քաոսի վերածելով մեր երկիրը թալանել, թուլացնել, թուլացնել և հասցնել այն մակարդակի, որ հայությունը ձեռքերը բարձրացնելով ասի՝ «Սիրելի Ռուսաստան, եկեք մեզ փրկեք»։ Անշուշտ սա ձախողվելու է և այս հանգամանքը հաշվի առնելով մեր ժողովուրդը օր առաջ պետք է աջակցի մեզ, եթե ընտրություններն, ապա իրենց ձայնը մեզ տալով, եթե ընտրություններ չկան, ապա փողոց դուրս գալով, միակ ուժը, որ կարող է քաոսը զսպել, կանխել, վերացնել, դա ազգային ժողովրդավարական բևեռն է։ Պայթյունի կենտրոն կարող է դառնալ սա, էպիկենտրոնը Հայաստանը, Մակրոնի հայտարարությունն Ինստագրամի մեջ է դրել քանզի Լևոն Շիրինյան։ Factor TV-ի հարցազրույցը Հայաստանի Հանրապետության քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, Գյումրիի ռուսական ռազմաբազան և հայ-ռուսական համատեղ զորախումբը իրավական հիմքով պարտականություն ունի Հայաստանի հանդեպ ապահովել ռազմական անվտանգությունը։ Ռազմաբազան Հայաստանի Հանրապետության տարածքում է, ինչու գործի չի դրվում, ավելի արագ կգործեր, քան ՀԱՊԿ-ի ենթադրյալ աջակցությունը, որի որոշ անդամներ ադրբեջանի բարեկամներ։ Նաև կարող է և ռազմաբազան Հայաստանում չլինել, բայց եթե դաշնակիցներ են, ինքը կարող է արձագանքել Չեբոքսարից, և հիմա ինչպես պատերազմի ավարտին խաղաղապահների գործոնը ցույց տվեց, նա ի վիճակի է լինել այնտեղ, որտեղ լինում է։ Բայց կա նաև հետևյալը, որն անտեսվում է։ Մենք գիտենք, որ ունենք հայ-ռուսական համատեղ զորամաս կամ կորպուս, որը ժամանակին կազմավորվել է, և դրան բացասական եմ ես արձագանքել Սերժի իշխանությունն էր, որ դուք դրանով մեր բանակը դնում եք օտարի վերահսկողության տակ։ Իրենք ասում են, թե հրամանատարը հայ է, բայց պարզվեց, որ հրամանատարները հաճիքով կատարում էին օտարի հրամանները։ Իսկ մնացածը ՌԴ-ն պիտի արձագանքած լիներ, երկշերտ պայմանագրեր կան հայ-ռուսական հարաբերությունները կարգավորող պայմանագրեր, նաև պայմանագրեր ՀԱՊԿ-ի շրջանակում։ ՌԴ-ն այստեղ ինչ է անում, մեզ հետ ռազմավարական կոչված թղթերի կույտ ստեղծելով ինքը պաշտպանում է ադրբեջանի շահերը, ճնշման ներքո պահելով Հայաստանին։ Հիմա հարցն ինչ է, ես կարծում եմ, որ մենք դիմակայում ենք ռուս-ադրբեջանական ճնշումներին Ռուսաստանի լուռ և բարյացակամ հայացքի տակ, սակայն ինչ պատճառներ ունեն ՌԴ-ի լռությունն ու բարյացակամությունը։
Լավրովի հայտարարությունը տեսակ, նա ասում է աշխարակարգն Անդրկովկասում պիտի վերահսկելի լինի ոչ թե Հայաստանում, այլ Անդրկովկասում, այսինքն իրենք այստեղ կարգավորման մեխանիզմ ունեն, որի դաշնակիցներն Ադրբեջանն ու Թուրքիան են։ Մենք այս պարագայում սա պիտի հասկանանք, թե չէ։ Այս կարգով 1920 թվականի դեկտեմբերի 2-ից մինչ այժմ Հայաստանից 3-ից 4 անգամ կրճատվել է։ Հիմա այս իշխանությանն առաջարկում եմ տվյալ հատվածում կարգ ու կանոն հաստատել ադրբեջանական զինված ուժերին դուրս շպրտել ներխուժած տեղից հայ-ռուսական կորպուսի ուժերով։ Ինչու հենց հայ-ռուսական կորպուսի ուժերով Հայաստանն արդեն պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին։ Ռուսաստանն ավտոմատ պիտի մտնի գործողությունների մեջ, այլապես հարց է առաջանում. Ինչու է մեկ կորպուս կամ մեկ բանակ ստեղծվել։ Մենք ինչ թշնամի ունենք։ Ռուսաստանը, որ պարտավորվածություն ունի Հայաստանի Հանրապետության հանդեպ, որ թշնամու դեմ է, թուրքական, ադրբեջանական, Վրաստանի հետ մենք մեր հարցերը կլուծենք, Իրանի հետ կկարգավորենք դիվանագիտությամբ։ Հիմա նա ում է և ինչ է պաշտպանում, վարչապետը երեկ ասել է ադրբեջանցիների արածը, սա դրանք է, որը կարող է ունենալ ընդարձակ ռազմաքաղաքական նպատակներ։ Դուք պետականության վտանգի մասին եք ահազանգում, այս տիրույթում է այդ վտանգը գտնվում։ Ավելին կարող է լինել Մակրոնի հայտարարությունն ինստագնապի մեջ է գցել, սա կարող է դառնալ Սերբիայի օրինակով տարածաշրջանային պայթյունի կենտրոն, որի էպիկենտրոնը Հայաստանի Հանրապետությունը կարող է լինել։ Մակրոնը զգուշացրել է Ռուսաստանին և Թուրքիային, Հայաստանի Հանրապետության բարեկամ պետությունը այս կամ այն չափով, ինչ խնդիր ունի Ֆրանսիան մեզ ասելու, պարզ չի, այո, մեզ հետ է, այդ պարագայում նա պիտի առաջ շարժվի, Հայաստանին ռազմական օգնություն է պետք։ Մինչ օրակարգին և նա հարցերին անդրադառնալը, ուզում եմ 1-2 թեմայի կարճ քննարկում ունենանք։ Նախորդ օրերին մենք շատ ծանր տեսարանի ականատես դարձանք, երբ հրապարակվեցին Աբովյանի դատաբժշկական կենտրոնի հայտնի կադրերը, և ֆունդամենտալ հարցը, որ կարծում եմ պետք է պատասխան ստանա, հետևյալն է, արդյոք սա պետության կամ կառավարության վերաբերմունքն է արտահայտում զոհված զինվորների և ընդհանրապես հանգուցյալների նկատմամբ։ Այս հարցի պատասխանը գտնելու համար ես նախ կուզենամ առողջապահության նախարարը Տիկին Ավանեսյանը ներկայացնի, թե ոլորտում 2018 թվականից ի վեր ինչ է տեղի ունեցել, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել և ինչ աշխատանքներ են արվել։ Խնդրեմ, Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մինչև 2018 թվականը առողջապահության նախարարության ենթակայությամբ գործող դատաբժշկական գիտագործնական կենտրոնը ունեցել է միայն Երևանի դիահերձարանը, բարոյապես մաշված սառնարանային կարողություններով, և մարզերում ընդհանրապես մասնաճյուղեր չեն եղել։ Նշեմ, որ ծառայությունը իրականացվել է բժշկական կազմակերպությունների կողմից ժամանակավոր տրամադրվող անհրաժեշտ չափանիշներին չհամապատասխանող սենյակներում։ Դատաբժշկական ծառայությունը ունեցել է Երևանում 25 սառնարանային տեղ, այժմ ունի մոտ 200 սառնարանային տեղ։ Նշեմ, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել 2018 թվականից հետո։ Մշակվել և կյանքի է կոչվել դատաբժշկական համապետական անհրաժեշտ չափանիշներին համապատասխան ծառայություններ ապահովող ցանց